Փետրվարի լույս 19-ի գիշերը ժամը 1:30-ի սահմաններում քրեական ոստիկանության գլխավոր վարչության հետախուզման անօրինական միգրացիայի և ահաբեկչության դեմ պայքարի վարչությունում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս ոստիկանության լոռու մարզային վարչության Տարոնի բազումի և Գուգարքի բաժինների ծառայողների հետ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում լոռու մարզի Վահագնի գյուղի տներից մեկում հայտնաբերվելու ոստիկանության Տարոնի բաժին բերմանը ենթարկվել 33-ամյա տղամարդ։ Նա 2020 թվականի հոկտեմբերից հետախուզվում էր երկու կամ ավելի անձանց սպանության փորձի մեղադրանքով խափանման միջոցը կալանք։ Հիշեցնենք, որ անցած տարվա հոկտեմբերի լույս 25-ի գիշերը ժամը 3:30-ի սահմաններում ոստիկանության Արաբկիրի բաժին ահազանգ էր ստացվել, որ Ղափանցյան փողոցի 58+1 հասցեի մոտ մեքենայի այրվում կրակոցների և արյան հետքեր կան։ Հարուցված քրեական գործի շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ 33-ամյա տղամարդը փակել է Chrysler Magnish-ի ավտոմեքենայի դիմացը, ապա հրացանով կրակոցների արձակել մեքենան վարող կնոջ և նրա ուղևորի ուղությամբ։ Սակայն իր կամքից անկախ հանգամանքներով հանցագործությունն ավարտին չի հասցրել։ Տղամարդը կալանավորվելու տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։